իրավունք թերթն է հաջորդը, այս հոդվածն է հրապարակել, վերնագիրը կարդան, Դավիթ Սանասյանի դեմ ողջ փաթեթը ԱԱՑ-ին է հասել Հայկ Սարգսյանի թեթև ձեռքով։ Հոդվածի մասին կարճ ասեմ, որ հոդվածում ասվում է, որ իբրև վերահսկողական ծառայության նախկին պետը հասել է իմ հոր նախկինում կատարած հանցագործություններին, այդ պատճառով ես իր դեմ գործ եմ կազմել և տվել եմ ազգային անվտանգության ծառայությանը, այս տեղեկատվությունը ծայրից ծայր նույնպես սուտ է, նման բան չի եղել և դա կարող է հերքել և պետք է հերքի նաև նախկին ծառայության պետ Դավիթ Սանասյանը, նման բան չէր կարող լինել և ուզում եմ, քանի որ հաճախ են անդրադառնում նաև իմ հորը, ուզում եմ մի քանի բառով նշել նաև իր կենսագրության մասին։ Հայրս ծնվել է Կրասնասիրսկի շրջանում, Ճամբարակում, դպրոց ավարտել է Գերազանց, տեղափոխվել է Երևան, իր գործունեությունը ծավալել է Երևանում, աշխատել է մի շարք հիմնարկներում, 80-ականներին գնել է մեր տունը և սկսել է վերակառուցել, որտեղ մենք հիմա ապրում ենք և այդ տան մասին նույնպես հաճախ խոսում են։ Եվ ուզում եմ հետևյալ հայտարարություն անել, եթե որևէ մեկը կգտնվի, որ իմ հոր աշխատելու ընթացքում որևէ դրվակ կարող է ասել, որ իմ հայրը անգամ 1000 դրամ որևէ մեկից վերցրել է կամ որևէ նյութական օգուտ է ստացել իր ամբողջ աշխատելու ընթացքում, ես հորս հետ համաձայնեցրել եմ այս հայտարարությունը անելուց առաջ, մենք պատրաստ ենք մեր տունը տրամադրել այդ մարդուն։ Եվ ուզում եմ նշել, որ 80-ականներին գնել է։ Այո։ Իհարկե հնարավոր է։ Եթե այն ժամանակ էլ մենք իշխանություն չենք զբաղեցրել, որ հնարավոր չէ։ Եթե մենք որևէ, տեսեք, 2003-2004 թվականներին ընդդիմադիր շարժումների մեջ հայրս մեծ ներդրում է ունեցել և այն ժամանակ նախկին իշխանությունների կողմից հետապնդվել է և ձերբակալվել է և նախկին իշխանությունները բազմիցս փորձել են գետ մեկ գործ գտնել, ինչի միջոցով հնարավորություն կունենային հորը սպահել կալանքի տակ և նաև դրանով լուծելով իրենց քաղաքական հաշվի արդարը և որևէ նման գործ չեն հայտնաբերել, այսինքն տարիներով քանդել են հորս ամբողջ կենսագրության ընթացքում բոլոր կառույցներն զբաղեցրած պաշտոններում իր գործունեության բոլոր դրվակները և որևէ դեպք չեն հայտնաբերել։ Եվ մենք 2004 թվականից մինչև 2018 թվականի մայիսը եղել ենք ընդդիմադիր և ընդգծված ընդդիմադիր և նախկին բոլոր իշխանության ներկայացուցիչները ճանաչել են և հորս և մեր ընտանիքի անդամներին։ Եվ եթե գետ մեկ դրվակ լիներ, որով հնարավոր կլիներ մեր ընտանիքին ճնշել, հետ պահել հեղափոխության մասնակցելուց, դրանք դա համոզված եմ կանել։ Հաջորդը antifake.am site-ն է, այս հոդվածն է հրապարակել, վերնագիրը նույնպես կարդամ, Արտոնյալ Զարեսարգսյանը, որտեղ է ճանապարհային ոստիկանությունը։ Հոդվածը նրա մասին է, որ նկարում պատկերված սպիտակ մեքենան իբրև վարում է իմ հայրը և այն վարում է առանց պետ համարարիչների։ Ուզում եմ նշել, որ այս մեքենայի հետ մենք որևէ առնչություն չունենք, չենք ճանաչում, ես այս մեքենան առաջ անգամ տեսել եմ համացանցի միջոցով, նաև իմ մեր ընտանիքի անդամներով և երբեք մեր ազգականներից որևէ մեկը, մեր ընկերներից որևէ մեկը որևէ առնչություն չունի այս մեքենայի հետ և սրպարտել մեզ և ասել, որ հայրս վարում է առանց պետ համարինչի մեքենա և դա օրենքի խախտումը, այն դեպքում, երբ վարչապետը հայտարարում է, որ բոլորը հավասար են օրենքի առաջ, դա զրպարտությունը և արատավորում է մեր ընտանիքի բարի անբավը, ինչի համար նույնպես դիմել ենք դատարան։